Ինչպես պլանավորել եւ կայացնել օպտիմալ որոշումները ռոբոտաշինության մեջ։ Արեն Կարապետյանը տարին 2 անգամ Շվեյցարիայից գալիս է Հայաստան ոլորտի մասնագետներին ներկայացնում իր հետազոտությունների արդյունքները։ Ցյուրիխի Պոլիտեխնիկական համալսարանի ասպիրանտուրայի ուսանողը անօթաչուի կառավարումը դիտարկում է քայլ առաջ առանց նահանջի տրամաբանությամբ։ Թիրախի ճշգրիտ խոցման համար կիրառում է մեխանիկական ուսուցման նոր մշակած պարամետրեր։ Ստեղծում ենք ալգորիթմներ, որոնք կարող են կիրառվել տարբեր ճյուղերում եւ ամենա այսպես տեսանելի կիրառումը մեր տեսության դա դրոններն են։ Հետազոտական թեման օպտիմալ կառավարման տեսությունն է, օգտագործում է ռոբոտներ, անոթաչուներ։ Խնդիրները ձևակերպում է Կարապետյանը գիտական ղեկավարի հետ։ Մշակած նոր մեթոդները թույլ են տալիս օպտիմալ ժամանակում ստանալ տեսական արդյունքներ, հետո լաբորատոր պայմաններում օգտագործել կիրառական արդյունքի համար։ Մոդելավորում ենք մաթեմատիկական բանաձևերով եւ կարող են լինել օրինակ օպտիմալ մի տեղից մյուստեղ տեղափոխվել, օպտիմալ օրինակ առաքում կամ ավտոմատացված տաքսիների ծառայություն։ Ասպիրանտուրայի ուսանողը սեփական փորձով է հաստատում, առանց ֆունդամենտալ տվյալների անհնար է ունենալ անօթաչու կոնկրետ խնդրի լուծման համար։ Խնդիրը պարզապես դրոն հավաքելը չէ, այլ սարքը ճիշտ նշանակետ ուղարկելու ալգորիթմ մշակելն ու գործարկելը։ Եթե ալգորիթմը կարող են հեշտ կիրառել, արդեն կիրառում ենք մենք Շվեյցարիայում շատ այդպես լաբորատորիաներ ունենք, որտեղ այ հենց այս նման, որտեղ փորձարկումները անում ենք եւ ես ուրախ եմ, որ արդեն Հայաստանում է այս մակարդակի լաբորատորիա շուտով կունենանք եւ արդեն ունենք։ Արեն Կարապետյանը Երևան գալով փորձում է համատեղ հետազոտություններ սկսել համալսարաների եւ ոլորտի ընկերությունների հետ։ Ասպիրանտուրայի ուսանողի ցանկությունն է, որ հայաստանյան համալսարանները ներգրաված լինեն միջազգային կարևոր հետազոտական նախագծերում։ Այստեղի համալսարաների վարկանիշը բարձրանա եւ ավելի շատ հետազոտություններ արվեն, երբ որ մենք այստեղ ունենանք բարձր մակարդակի հետազոտություն եւ արդեն մեր մասին կիմանան ամբողջ աշխարհը եւ իրենք ուզեն մեր հետ համագործակցել։ Կարապետյանը նշում է, առաջատար շատ ընկերություններ փորձում են ներդնել անօթաչուների կառավարման նոր համակարգեր, որոնք լինելու են հեղափոխական։ Վստահ է, Հայաստանից դուրս սովորող հայ ուսանողները կարող են ամենատարբեր ոլորտներում համախմբվել, Հայաստան բերել իրենց հետազոտությունները եւ նորարարությունները, ասում է, այդպիսի մի քանի օրինակ արդեն կա։ Վահե Դավթյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։